Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Հարգելի խորհրդարան, շնորհակալ ենք աշխատանքը։ Մինչ նախագծերին անդրադառնալը եկեք ողջունենք ազգային ժողով այցելած Լոռու մարզի Ֆիոլետովա համայնքի միջնակարգ դպրոցի աշակերտներին եւ ուսուցիչներին։ Ողջույն, բարի գալուստ, սիրելի աշակերտներ եւ ուսուցիչներ։ Եվ այժմ անցնենք մեր նախագծերին, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված իրավաբանական անձանց պետական գրանցման, իրավաբանական անձանց առանձնացված ստորաբաժանումների, հիմնարկների եւ անհատ ձեռնարկատերերի պետական հաշվառման մասին, օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթն առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության արտադատության նախարարի պաշտոնակատար Ռուստամ Բադասյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ։ Արտադրության նախարարության կողմից մշակվել է իրավաբանական անձանց պետական գրանցման, իրավաբանական անձանց առանձնացված ստորաբաժանումների, հիմնարկների եւ անհատ ձեռնարկատերերի պետական հաշվառման մասին, օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը եւ հարակից օրենքների նախագծերի փաթեթը։ Այս փաթեթով հերթական նախաձեռնությունն է հակակոռուպցիոն ռազմավարությամբ նախատեսված հերթական գործողությունը, որով իրական պայմաններ են ստեղծվում իրական շահառուների բացահայտման առումով իրավաբանական անձանց, եւ հետեւյալ հեական փոփոխություններն են կատարել՝ հաշվի առնելով, որ արկա օրենսդրական կարգավորումներում օգտագործվում է միաժամանակ երկու իրական սեփականատեր եւ իրական շահառու տերմինները, մենք միասնական ինստիտուտի ներդրումով նաև տերմինաբանական փոփոխություն են կատարում, ապահովելով նշված երևույթների միասնական ընկալումը օրենսդրության մակարդակում։ Իրական սեփականատերի բացահայտման գործող օրենսդրությունը նախատեսում է նշված պարտականությունից ազատում իրավաբանական անձանց համար, որոնց թողարկած արժեթղթերը ցուցակված են Հայաստանի ֆոնդային բորսայում, ինչը չի բխում միջազգային չափանիշներից։ Նախագծով առաջարկվում է, որ իրավաբանական անձն ազատվի իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրի լրացումից միայն մասնակի, եթե վերջինս կամ դրան վերահսկողալի իրավաբանական անձի բաժնետոմսերը ցուցակված են իրական շահառուների բացահայտման համարժեք չափանիշներ ունեցող ֆոնդային բորսայում։ Գործող օրենսդրությունը չի նախատեսում պետական ռեգիստր ներկայացված տվյալների ստուգման արդյունավետ մեխանիզմներ, որոնք կարևոր են դրանց արժանահավատության ապահովման համար։ Հաշվի առնելով նշվածը, նախագիծը առաջարկում է նախատեսել տվյալների նախնական և ընթացիկ ստուգում գործակալության նախաձեռնությամբ կամ անճշտությունների վերաբերյալ այլ մարմինների ծանոթությունների հիման վրա։ Նախագծով առաջարկվում է նաև նախատեսել իրավաբանական անձի պարտականությունը առնվազն տարին մեկ անգամ իրականացնելու պատշաճ ուսումնասիրություն իր իրական շահառուների բացահայտելու նպատակով, փաստաթղթավորելով գործընթացը։ Քանի որ գործող օրենսդրությունը իրական սեփականատերի բացահայտման ոլորտում նախատեսում է միայն լիցենզավորման առնչվող պատասխանության միջոցներ, նախագծով առաջարկվում է նախատեսել վարչական և քրեական պատասխանություն իրական շահառուների բացահայտման օրենսդրությունը խախտելու համար, ինչը կիրառելի կլինի անկախ իրավաբանական անձի գործունեության ոլորտից։ Առաջարկվում է նաև շտկել և փոփոխել օրենսդրությունը հանքարդյունաբերության ոլորտում օրենսդրության կիրառման ընթացքում խնդիրների վերհանման արդյունքներով։ Նաև տեղեկացնեմ, որ արդեն հանքարդյունաբերության ոլորտի իրավաբանական անձանց համար e-register AM-կայքում հասանելի է էլեկտրոնային հայտարարագրման համակարգը, ավելի ճիշտ այս տարի արդեն էլեկտրոնային համակարգով են ներկայացրել իրական շահառուների մասին տեղեկությունները։ Այս օրենքի հիման վրա այդ էլեկտրոնային ծրագիրը ավելի կկատարելագործվի և իրականում կունենանք աշխարհում ամենաժամանակակից հայտարարագրման համակարգերից մեկը ամենաներառական ինֆորմացիայով իրավաբանական անձի իրական սեփականատերերի մասին, նաև ցանկացած նման տեղեկություն թաքցնելու բոլոր սխեմաները ևս էլեկտրոնային ծրագրի միջոցով հասանելի կլինեն, օրինակ եթե կիրառվեն միջանկյալ իրավաբանական անձանց սխեմաներ, որպեսզի հնարավորինս թաքցվի վերջնական ֆիզիկական անձը, որը հանդիսանում է տվյալ ընկերության իրական սեփականատեր, ապա մեր մոտ սխեմատիկ պատկերը պարզ կլինի, թե ինչ միջանկյալ իրավաբանական անձին կան, և այսինքն ինչ սխեմա է օգտագործվում
սեփականատիրոջ թաքսման նպատակով եւ բավական արդյունավետ գործիքակազմ է ստեղծվում շահագրգիռ մարմինների կողմից նշված տեղեկություններին հասանելիություն ստանալու, նաեւ բաց թափանցիկ հասանելի է լինելու ըստեղության բոլորին հիմնական տեղեկությունների իրական սեփական անտերի մասին եւ ցանկացած նմանատիպ դեպք իրավախախտման, որը նաեւ կարող է վկայել ավելի լուրջ իրավախախտումների կամ հանցագործությունների մասին ավելի դյուրին բացահայտելի կդառնա իրավապահ համակարգի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարցերի համար հերթագրում։ Արտակ Մանուկյան։ Շնորհակալություն, պարոն Բարդասյան։ Ուղղակի մենք մի հարցի շուրջ էլ մի օր զրակա, որ ես նախաձեռնությունների ներկայացրել համահեղինակների հետ, բայց կարծես թե կյանք, պրակտիկ կյանքում ընդե պոակների և օրինակ ատոմակ փակ բաժնի իրական ընկերությունների հետ բացառությունը չենք ներառել իրական շահառուի տեղեկանքին մասնա խոսքը։ Ուզում եմ իմանալ, ես նախագծով հնարավորություն կա այդ կտորներն անել, փորձեմ էլ ավելի դայնեմ, երբ որ մենք 10%-ից ավել, այսպես ասած, մասնակցության կտորները կար, համենայն դեպս ասում եմ, որ երբ որ օրինակ արևային էներգետիկայի հետ կապված լիցենզիա է լինում, համայնքը երբ որ տալիս է տեղեկանք, որ ինքն է իրական շահառու, հղում կատարելով օրենքին, ասում եմ, որ այդտեղ պարզաբանված չի, և համայնքի դեպքում օրինակ դա կարող է խնդրահարություն լինի այն ձևակերպումը, որը որ առաջարկում ենք, որտեղ բացառություն լինի պետական մարմինները, որտեղ օրինակ եթե ՊՕԱԿ-ի հիմնադիրը պետությունն է, դրա իրական շահառուի տեղեկանքը որն է, էլի այս կտորները մենք ես ներկայացրել, եթե հնարավորություն կա այս օրենքի փոփոխությամբ միանգամից զուգահեռաբար բոլոր փաթեթներում այդ տրամաբանությունը ավելացնել։ Շատ լավ, պարոն Մանուկյան, հասկանալի է մտահոգությունը, անպայման քննարկենք առաջինից երկրորդ, հասկանանք համամասնությունը, հա, որտեվ կարող է լինել պետական մասնակցություն, բայց այլ սեփականատերեր էլ լինեն, հասկանանք ինչ չափանիշներ ենք դնում, անպայման անդրադառնանք նշված խնդրին։ Արձագանք։ Հա, ու նաև փակ բաժնետ իրական ընկերությունների մասով էլ, օրինակ նույն ատոմակայանի դեպքում էլ հիմա պատկերավոր, եթե ինքը իրական շահառունով, այսինքն ասածս էնա, ոչ միայն այդ 50 պլյուսներով նայենք, այլ նաև այն բոլոր բնական մենաշնորային ընկերությունները, որոնք որ կարող են ենթակայության լինեն։ Խնդրանքս ուղղակի էնա, որ քանի որ այս գումարման ազգային ժողովը ըստերության լուծարվում է, համապատասխան մնացած կտորներով էլ կարողանանք կանոնակարգենք։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, մենք հուսով ենք, որ երկրորդ ընթերցումն էլ այս գումարման ազգային ժողովում կանցնի այս օրենսդրական փաթեթի, և ամեն դեպքում այս օրենքի իմաստով ձեր նկարագրած իրավիճակը նշանակում է, որ այս օրենքի իմաստով այդ ընկերությունը չունի ուղղակի իրական շահառու, այսինքն ենթակա չի լինի հայտարարագրման, բայց եթե գործնական խնդիրներ են առաջանում, անպայման անդրադառնա։ Շնորհակալություն, այլ հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցող պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արթուր Դավթյան։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, հիմնական զեկուցողը ներկայացրեց խնդիրը, ներկայացրեց անհրաժեշտությունը, հայտնեմ, որ ազգային ժողովի պետաիրավական հարցերով հանձնաժողովը հարցը քննարկել է և տվել դրական եզրակացություն, կոչեմ անում կողմքը վերկել նախագծին։ Հարցերի համար հերթագրում։ Հարցեր չկան, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Ելույթներ չկան, հարգելի գործընկերներ, եզրափակիչ, ելույթի կարիք կա, պարոն նախարար, ոչ, հարցի քննարկումը ավարտվեց։ Հարգելի պատգամավորներ, քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Արթուր Դավթյանի և Աննա Կարապետյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին և պետական սահմանի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։
Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Արթուր Դավթյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Առաջին թերցումով ներկայացվել էր քաղաքացական օրենսգրքում փոփոխություն եւ իմ գործընկերներ Նիկոլայ Բաղդասարյանի հետ եւ նաեւ կառավարության ներկայացուցիչ Վահե Դանելյանի հետ գտան անհրաժեշտություն, այն ժամանակ էլ տեսնում էինք, որ անհրաժեշտ է նաեւ պետական սահմանի մասին օրենքում այդ փոփոխությունը իրականացնել։ Ընդերցեմ, թե ինչ փոփոխություն ենք նախատեսել, որ գրավադրված տրանսպորտային միջոցների բաց թողումը արգելվում է, եթե շարժական գույքի գրավի պայմանագրով ամրագրված է գրավատուի կամ նրա լիազորված անձի կողմից տրանսպորտային միջոցի ելքի իրավունքի սահմանափակումը Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն, այն հարցը, որ մենք ցանկանում էինք լուծել, որ երբ որ պայմանագիր են կնքում կողմերը, գրավատուն եւ գրավառուն, որ ներառվի նաեւ այդ հարցը, որ իրավունք է ունենալու Հայաստանի Հանրապետության սահմանը հատի այդ շարժական գույքը, թե ոչ։ Այսքանը, եթե կան հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հարցեր։ Այսինքն, կներեք, սա երկրորդ ընթերցումը, հարցեր չեն կարող։ Հա, հարցեր չկան, ճիշտ է։ Շնորհակալություն, պարոն Դավթյան։ Առաջարկել ներկայացրել միայն Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Արթուր Դալլաքյանը, բայց ներկա չէ։ Հարակի ձեկուցող պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմնական զեկուցողը ներկայացրեց, որ առաջին թերսման ներկայացվել էր նախագիծ քաղաքացական օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին, պայմանավորված նանում, որ երբ անձը ստանում է վարկ, վարկառու կազմակերպությունը, իրանք վարկ տվող կազմակերպությունը իրավունք ունենա այդ կարգավորման մեջ մցրած հիմնավորման սահմանափակի տրանսպորտային միջոցի դուրս բերումը Հայաստանի անձան սահմաններից։ Այնուհետև առաջին երկրորդ ընթերցում փոփոխություն լրացում կատարվեց նաև պետական սահմանի մասին օրենքում, եւ այդ լրացման պարտականություն դրվեց սահմանապահ մարմինների վրա, որ եթե ունենում են այդպիսի ազդակ պետական մարմնից ստացված, ապա թույլ չտան, որ տվյալ տրանսպորտային միջոցը դուրս գա պետական սահման, հայաստանյան պետական սահմաններից։ Ինչպես հիմնական զեկուցողը ներկայացրեց, ապա մենք քննարկել ենք հարցը մանրամասն հանձնաժողովում, հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն։ Այսքանը։ Շնորհակալություն, հարցեր չկան, պարոն Բաղդասարյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցող Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանիելյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծ ի սկզբանե պարունակում էր իմպերատիվ նորմ, որ կողմերը պետք է հատուկ նշում կատարեն գրավի առարկան Հայաստանի Հանրապետությունից դուրս օգտագործելու կամ չօգտագործելու վերաբերյալ։ Մենք առաջարկել ենք, որ լինի հայեցողական, այսինքն երկու կողմերը ինքնուրույն որոշեն, պայմանագրում նման ուզում են սահմանեն, թե չեն ուզում սահմանեն, եւ երկրորդը առաջարկել ենք պետական սահմանի մասին օրենքում էլ համապատասխան փոփոխություններ իրականացնել, որպեսզի լիազորող նորմ լինի կոնկրետ պետական մարմնի համար նման լիազորություն իրականացնելու, եւ եթե կողմերը համաձայնության են եկել, որ տրանսպորտային միջոցը Հայաստանի Հանրապետության սահմանից դուրս չի օգտագործվի, ապահովեն այդ պահանջի իրականացումը, հետևաբար նախագիծը այս տեսքով ընդունելու վերաբերյալ որևէ առարկություն չունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մտքերի փոխանակություն։ Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իսկ ես այժմ ուզում ներկայացնեմ իմ անձնական կարծիքը այս նախագծի վերաբերյալ։ Նախագիծը անշուշտ ունի շատ դրական կողմեր եւ ունի բացական կողմեր։ Նախագծի խնդիրը այն է, որ
վարկային կազմակերպությունը տրամադրում են վարկ ձեռք բերելու տրանսպորտային միջոց, եւ այդ տրանսպորտային միջոցը երբեմն ոչ պաշտոնյա վարկառուները դուրս են բերում Հայաստանի Հանրապետության տարածքից, այլևս չեն վերադարձնում, եւ վարկառու կազմակերպությունը գրում է շատ վատ վիճակում։ Նախագծի բացասական կողմը ըստ ինձ այն է, որ վարկառու վարկը ստացած անձինք այս նախագծի ընդունելու դեպքում հնարավորություն չեն ունենալ այսուհետև դուրս գան Հայաստանի Հանրապետության սահմանից, այն դեպքում, որ շատ վարկ վերցրած եւ այդ վարկով ձեռք բերված տրանսպորտային միջոցի սեփականատերները կամ տնտեսվող սուբյեկտները հենց խնդիրը նամիջա, որ իրենք այդ ձեռք են բերել տրանսպորտային միջոցը, որպեսզի սահմանից դուրս գան, բեռներ են տեղափոխում, մարդիկ են տեղափոխում, այլ առարկաներ են տեղափոխում Հայաստանի արվեստի սահմանից դուրս։ Այդ խնդիր առաջանալու հարգելի գործընկերներ, այդ առումով, որ շատ դժվար կլինի պարզել, թե տվյալ սուբյեկտը պատշաճ վարկառու է, թե ոչ։ Այս խնդրի վրա եմ ես ուշադրություն հրավիրել օրենքի հեղինակներին, նաև մի քանի խնդիր եմ բարձրացրել, քանի որ ժամանակս բավարարում ասեմ, օրինակի համար, հա, մենք նույն խնդիրը ունենք վարսով եկալած տրանսպորտային միջոցը, օրինակի համար եմ ասում, հա, վարսով վերցրել ենք տրանսպորտային միջոցը եւ սահմանափակում սահմանին չի դրվում, արդյոք տրամաբանականը վարկով ձեռք բերված տրանսպորտային միջոցի դեպքում սահմանի վրա սահմանապակման այս գործինքը ցած է նախատեսել, իսկ վարսով եկալածը ոչ։ Մյուս խնդիրը, որ մենք ներկայացրեցինք, դա վերաբերում էր հետևյալին, որ այլ պետություններում նման հարցը կարգավորելիս ոչ թե սահմանի վրա այդ սահմանապակումն է դրվում, այլ ապավագրվում է այդ ռիսկը, ընդ որում ես փորձեցի քննարկել նաև դրա արդյունքում արդյոք կթանգանա վարկը, պարզվեց, որ այդքան էլ մեծ խնդիր չի, որտեվ այդ խնդիրը ինքը լուծում է սահմանում եւ ինքը ներկայացնում է, որ ավարտում եմ, որ X օրով բացակայելու եմ Հայաստանի Հանրապետության, այդ օրվա ժամկետով էլ իրեն ապահովագրում են, այսինքն դա չի ազդի վարկային այդ գումարի վրա։ Շնորհակալություն։ Ելույթները ավարտվեցին, եզրափակիչ ելույթի կարիք կա, պարոն Դանիելյան։ Ոչ, պարոն Բաղդասարյանը խոսեց եւ պարոն Դավթյան, համեցեք։ Պարոն Բաղդասարյան, հարգելի գործընկերներ, ձեր մտահոգությունը կոնկրետ պարոն Բաղդասարյանի տեղին չի, որ չի կարող սահմանը հատել, ես ներկայացնեմ օրենսդրական փոփոխությունը, որ կողմեր իրենք որոշելու են վարկը տրամադրելու ժամանակ, այդ իրավունքը վերապահվում է, թե ոչ։ Եթե այն քաղաքացին, որը որոշել է այդ տրանսպորտային միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանը հատի, նա այդ կազմակերպությունից վարկ չի վեկալելու եւ գնալու է այլ կազմակերպությունից վարկ վեկալի, որը այդ իրավունքը իրան կսահմանի։ Սա է խնդիրը, այսինքն ոնց որ այսօր, որ պայմանագիր են կնքում վարկային մեջ, է շեշտում են գումարի չափը, տոկոսը, վերադարձելության ժամկետը, կարգը, նույն ձևի նշվելու է նաև այս իրավունքը, իրավունք ունենալու է սահմանը հատի, թե ոչ։ Ուստի կարծում եմ այդ ձևի խնդիր չի լինի։ Այսքան։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք ազգային ժողովի պատգամավոր Արթուր Դավթյանի կողմից ներկայացված սնանկության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Արթուր Դավթյան։ Հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցմամբ ներկայացնում եմ սնանկության մասին եւ դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում փոփոխություններ։ Ըստ էության առաջին ներծմամբ քննարկեցինք այն հարցը, որ ոչ գույքային հարցերը դատական ակտերի հարկադիր կատարման փուլում սնանկության հետ կապված անձանց չկարճվեն, քանի որ նրա նյութական իրավիճակի վրա որևէ ազդեցություն չեն ունենալու։ Այս փոփոխությունն է, որ ներկայացրել ենք, եւ այն առաջինից երկրորդ ընթերցմամբ կառավարության կողմից ներկայացրած առաջարկներն էլ մեր կողմից ընդունելի է եղել, եւ կոչ եմ անում նախագծին կողմ քվեարկել նաեւ երկրորդ ընթերցման։ Այսքան, հարգելի նախագահ։ Շնորհակալություն, պարոն Դավթյան։ Պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հետեւաբար հարցեր չկան ձեզ ուղված։
կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցող պետական իրավական հարցերի մշտական հանձնան ժողովի անդամ, դուք եք ներկայացնելու, Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն։ Նախագծի հիմնական զեկուցողը ներկայացրեց, դրան քննարկվել է մանրամասն հանձնաժողովում, տրվել է դրական եզրակացություն, կոչ եմ անում կողմ քվեարկել։ Շնորհակալություն, հարցեր չկան։ Հարակի զեկուցող Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանիելյան։ Շնորհակալություն, նախագծով փորձեր արվել լուծել շատ կարևոր խնդիր, որ նախագծի հեղինակը բարձրացրել էր, բայց այդ լուծումը մեր կարծիքով դրվագային էր, հետևաբար մենք համապարփակ լուծում ենք առաջարկել, որը նախագծի հեղինակի կողմից ամբողջությամբ ընդունվել է, հետևաբար որևէ առարկություն չունենք նախագիծը այս տեսքով ընդունելու հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր չկան, մտքերի փոխանակություն։ Ելույթներ նույն մեջ չկան, հարգելի պարոնայք, եզրափակիչ ելույթների կարիք կա, ոչ, հարցի քննարկումը ավարտվեց։ Հարգելի խորհրդարան, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված բաժնետիրական ընկերությունների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանիելյան։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում բաժնետիրական ընկերությունների մասին եւ հարակից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ։ Մասնավորապես նշեմ, որ բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի ներկայիս կարգավորումները համահունչ չեն գործարար աշխարհում տեղի ունեցող զարգացումներին, հետևաբար փոփոխություններով փորձ ենք արել որոշ ինստիտուտներ համապատասխանեցնել միջազգային լավագույն փորձին եւ բարելավել կորպորատիվ հարաբերությունների իրավական կարգավորումները։ Մասնավորապես մենք առաջարկում ենք թույլատրել տարբեր դասերի հասարակ զորական բաժնետոմսերի թողարկումը, այդ հնարավորությունը նախկինում չկար, եւ նաեւ սահմանում ենք ցայների առավելագույն քանակ հասարակ բաժնետոմսերով, հասարակ բաժնետոմսերի համար առավելագույնը 10 ցայն։ Ազատականացնում ենք խոշոր գործարքների վերաբերյալ կարգավորումները, մասնավորապես սահմանելով, որ այդպիսին համարում են ընկերության ակտիվների հաշվեկշռային արժեքի 50%-ը գերազանցող գործարքները։ Մի շարք որոշումներ մենք հնարավորություն ենք տալիս խորհրդից փոխանցել գործադիր մարմնին կամ ժողովից փոխանցել խորհրդին, այսինքն այս ոլորտում որոշումների կայացումը եւս ազատականացնում ենք։ Եվ նախագծով առաջարկում ենք ներդնել շատ կարևոր աշխատակիցների բաժնետիրացման ժամանակակից մեխանիզմ, եւ նաեւ վերացնում ենք պետական գրանցման պահին ընկերության կանոնադրական կապիտալը վճարված լինելու պահանջը, որը գործնականում կիրառելի չէ, եւ գործում նոր մեխանիզմ ենք առաջարկում այս մասին։ Այս սրա վերաբերյալ առաջարկում ենք նաեւ թույլատրել ընկերություններին բացասական կապիտալով գործել որոշակի հրաշիքների պահպանմամբ։ Ըստ էության այսքանը եւ եւս մեկ կարևոր փոփոխություն, որ նախատեսում ենք ընկերության բաժնետոմսերի պարտադիր վաճառքի պահանջի իրավունք squeeze out եւ պարտադիր գնման պահանջի իրավունք sell out, եւ դրանց համար այս իրավունքների իրացման հատուկ ընթացակարգեր ենք սահմանում, եւ վերջին փոփոխությունը երևի կոտորակային բաժնետոմսեր առաջանալու դեպքում հնարավորություն ենք տալիս կոտորակային բաժնետոմսերը տիրապետել, օգտագործել եւ տնօրինել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հետեւաբար հարցեր չեն լինի։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ծովինար Վարդանյան։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը բավականին համապարփակ քննարկվել է գլխադասային հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն։ Հիմնականում նախագիծը փորձում է պատասխանել եւ համապատասխանեցնել բաժնետիրական ընկերությունների մասին օրենքը արդիական պահանջներին, շուկայի պահանջներին, հավասարակշռել փոքր եւ մեծ բաժնետերերի շահերը եւ իրավունքները։ Այսքանը պատահպայի խնդրում ձեր դրական եզրակացությունը նույնպես։ Շնորհակալ եմ, Տիկին Վարդանյան, հարցեր չկան, մտքերի փոխանակություն։ Բաբկենթունյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Դանելյանը եւ Տիկին Վարդանյանը նշեցին, նախագիծը հանգամանորեն քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում ու կոչեմանում կողմ քվեարկել, ինձ համար հատկապես կարևոր նախագիծ է, որովհետեւ պարոն Մանուկյանի հետ մենք հենց աշխատողների բաժնետիրացման այդ մեխանիզմների առումով մենք սեփական նախագիծն էինք ներկայացրել, հետո կառավարության հետ համագործակցելով իմացանք, որ ավելի համապարփակ փաթեթ է նախապատրաստվում եւ շատ հարցեր այդ փաթեթով լուծվում են եւ մենք մեր նախագիծը շրջանառություն ցանեցինք։ Ուզում եմ ասել ուղղակի, որ ինչքան էլ քննարկած լինենք, ժամանակը ամեն դեպքում կարճ է եղել, քանի որ ժամանակի հետ կապված խնդիր էլ է եղել, կառավարությունը տվյալ նախագիծը ազգային ժողովի ուղարկել անհետաձգելի ռեժիմով, այսինքն պատգամավորների կողմից քննարկման համար նախատեսված ժամանակահատվածը սովորական ընթացակարգից ավելի կարճ էր, ու հետաքրքրություն կա բիզնես շրջանակների կողմից, ես ինքս արդեն 1-2 հանդիպում ունեցել եմ, եւ այն ընկերությունները, որոնք ցանկանում են այս մեխանիզմերը աշխատեցնել, մասնավորապես իրենց աշխատողներին բաժնետոմսեր տրամադրել եւ դրանով այդ լոյալությունը ավելի ամրապնդել, իրենք առաջարկներ ուներ, ես խոստացել եմ, որ փաթեթի ընդունումից հետո, որ զուտ պրոցեսը չկանգնեցնենք, աշխատանքային քննարկումներ կունենանք եւ եթե շտկելու բաներ կա, միասին կփորձենք շտկել։ Ամեն դեպքում շատ դրական է, որ արդեն լավ զարգացում է, որ մարդիկ կոնկրետ հետաքրքրված են ու ցանկանում են, եթե օրենքը ընդունում ենք, այս փաթեթը ընդունում ենք, ավելի ամբողջական ու հնարավորինս անթերի տեսք ունենա։ Այնպես որ բաց են քննարկումների համար ու առաջիկայում կկազմակերպենք այդ բոլոր առաջարկներն ու դիտողությունները կլսենք։ Շնորհակալություն, կոչեմանում կողմ քվեարկել։ Շնորհակալություն, եզրափակիչ ելույթների փուլն է, Տիկին Վարդանյան ասելիք կա եւ պարոն Դանիելյան, հարցի քննարկումը ավարտվեց։ Հաջորդիվ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Տիգրան Սիմոնյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հակիրս ներկայացնեմ կատարվող փոփոխությունների բովանդակությունը։ Նախագծի առաջին հոդվածով պատասխանատվություն է սահմանվում ցամաքուրթային տարափային ջրերը բացառությամբ դրանց համար նախատեսված վայրերի դրենաժային համակարգեր լցնելու համար, երկրորդ եւ երրորդ հոդվածները վերաբերելի են այն իրավիճակներին, երբ առաջի դեպքում արդյունագործական որսի համար նախատեսված լողամիջոցները ոչ սահմանված վայրերից են մուտք գործում Սևանալճի տարածք, հաջորդ հոդվածը վերաբերելի այն իրավիճակներին, երբ լողամիջոցները վարում են ոչ դրանց համար նախատեսված վայրերում կամ մուտք ու ելք են կատարում համապատասխան սահմանված գծանշված վայրերից դուրս։ Չորրորդ հոդվածով նախատեսվում է փոփոխություն կապված ջրային համակարգերի կառավարման լիազորված մարմնի լիազորությունների հետ և սահմանվում է որպես այդպիսին, որ նշված գործերի քննության և վարչական դուժեր նշանակելու հետ կապված
որպես լիազոր մարմին նշանակում է ջրային համակարգի կառավարման լիազորված մարմինը, այսինքն ներկայիրավակարգավորման ջրային կոմիտեն։ Այսքաննա թերևս, շնորհակալություն, խնդրում եմ հավանություն տալ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, պատգամավորները գրավոր առաջարկ չեն ներկայացրել, հետևաբար հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցող տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Մերի Կալստյան։ Հարգելի գործընկերներ, նախագիծը քննարկվել է մեր հանձնաժողովում և արժանացել է դրական եզրակացության, առաջարկում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալություն, հարցեր չկան, Տիկին Գալստյան, մտքերի փոխանակություն։ Ելույթներ նույնպես չկան, եզրափակիչ ելույթի կարիք կա, Տիկին Գալստյան և պարոն Սիմոնյան ասելիք չկա ավելացնելու, շնորհակալություն, հարցի քննարկումը ավարտվեց։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասարյանի, Վիկտոր Ենգիբարյանի, Սերգեյ Ատոմյանի, Կորյուն Մկրչյանի, Սերգեյ Մովսիսյանի և Քրիստինե Պողոսյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմում պետական ծառայության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը քննարկվել է պետաևական հանձնաժողովում, պետաևական հանձնաժողովում կառավարության ներկայացրել է 3 առաջարկություն, 3 առաջարկությունները օրենքի հեղինակների կողմից ընդունվել և ռեալիզացրել են, այդ առաջարկությունները կառավարության ներկայացրել Քնչեսնե Սայբոյանից, պետաևական հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, կոչ եմ անում կողմ քվեարկել։ Հարցեր չկան, պարոն Բաղդասարյան, որովհետև պատգամավորները գրավոր առաջարկ չեն ներկայացրել, հարակից զեկուցող պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Աննա Կարապետյան։ Հարգելի գործընկերներ, նախագիծը պետաիրավական հարցերի հանձնաժողովում քննարկվել է առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում, առաջարկներ ներկայացրել է կառավարությունը, որոնք հեղինակների կողմից ընդունվել և իրացվել են նախագծում, կառավարության ներկայացուցիչը կնչեցնի իրենց առաջարկները, պետաիրավական հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, խնդրում եմ կողմ քվեարկել նախագծին, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, հարցեր չկան։ Հարակից զեկուցող Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի քաղաքացիական ծառայության գրասենյակի ղեկավարի պարտականությունները կատարող Վաչե Քալաշյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, օրենքում առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում առաջարկվել է ներկայացված նախագծի երկրորդ հոդվածով խմբագրվող 10-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին կետում ստորաբաժանման ղեկավարներ բառերից հետո ավելացնել տեղակալներ բառերը, քանի որ քաղաքացիական ծառայության մասին օրենքի իմաստով տեղակալները նույնպես համարում են ղեկավար ենթախմբի պաշտոններ, ինչպես նաև ներքին միավորների ղեկավարներն ու տեղակալները, այսինքն համապատասխանացել են քաղաքացիական ծառայության մասին օրենքին գործող իրավակարգավորումներին։ Մյուս երկու առաջարկները ավելի շուտ ունեն տեխնիկական բնույթ, մասնավորապես առաջարկվել է 3-րդ հոդվածի վերջի երկու պարբերությունը միավորել իրար, համապատասխանացնելով այն իրավական նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի դրույթներին, և վերջապես 3-րդ առաջարկը վերաբերում է 3-րդ հոդվածի ներկայացված նախագծի 3-րդ հոդվածից հանել և փորձի բառերը, համապատասխանացնելով նույն նախագծի առաջին հոդվածի իրավակարգավորումներին։ Ուզում եմ նաև նշել, որ այս նախաձեռնությամբ մենք ևս մեկ քայլ ենք անում դեպի քաղցարայության շրջանակի ավելացում և ավելի ճկուն համակարգ ենք ստեղծում համալերման, ավելացնելով բնագավառի փորձի իրավակարգավորումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քալաշյան, իմ մտքերի փոխանակության համար հերթագրում հարցեր չկան ձեզ ուղված։ Հա, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի համար հերթագրում։
Ելույթներ չկան։ Եզրափակիչ ելույթով ով է ցանկանում խոսել, հարգելի գործընկերներ, Նիկոլայ Բաղդասարյան, համեցեք։ Շնորհակալություն, ես վերստինս ու շնորհակալություն հայտնեմ կառավարության ներկայացին այս այն դեպքներ, որ ոլորտային փոփոխությունները արդյունք ստացան միայն իր անձնական ներդրում ունենալուց հետո, շատ հաջողակ էր մեր համագործակցությունը, շնորհակալություն եմ հայտնում հարակից զեկուցողին և խնդրում եմ, որպեսի կոմ քվարկել նախագծին, շնորհակալություն։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Հաջորդիվ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի քաղաքացիական ծառայության գրասենյակի ղեկավարի պարտականությունները կատարող Վաչե Քալաշյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, հիշեցնեմ, որ օրենքը վերաբերում էր պետական պաշտոն և պետական ծառայության պաշտոն զբաղեցնող այն անձանց համար սոցիալական երաշխիքներին լրացուցիչ, որոնք որպես կամավորական կամ զորահավաքային զորակոչի միջոցով ընդգրկված են եղել մարտական գործողություններում, մասնավորապես առաջարկվում էր այդ ժամանակահատվածում նրանց հիմնական աշխատավարձի պահպանության երաշխիքը, երկրորդ առաջարկվում էր, որպեսզի այդ ժամանակահատվածը ներառվեր աշխատաժամանակում որպես պարգևատրման իրավունք տվող ժամանակահատված, և նաև առաջարկում էր, որ այդ ժամանակահատվածում կիսամյակային գնահատականի կամ կատարողականի բացասական գնահատման դեպքում չկիրառվի նույն օրենքով նախատեսված սանկցիաները, այսինքն աշխատավարձի իջեցումը կամ բնականոն աճի կասեցումը։ Առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում առաջարկվել են երկու տեխնիկական և մեկ բովանդակային առաջարկություն, անդրադառնամ անմիջապես բովանդակայինին, մենք երրորդ հոդվածով, երբ նախատեսում էինք, որ որոշակի ժամանակահատվածում պիտի պարգևատրումները տրվեն սեպտեմբերի 27-ից հետո ծագած իրավակարգավորումների առումով, մենք վերջնաժամկետ չէինք սահմանել, առաջարկում է, որպեսզի 22-րդ հոդվածի գործող իրավակարգավորումները չկիրառելու արտահայտությունից հետո ավելացնել, բայց ոչ ուշ, քան տվյալ կիսամյակի ավարտը պարգևատրումների վճարում։ Դա ենթադրում է, որ առաջի կիսամյակի համար մարտական գործողություններ մասնակցած անձանց պարգևատրումները պետք է վճարվեն ոչ ուշ, քան 21 թվականի հուլիսի 30-ը։ Տեխնիկական բնույթի առաջարկներից առաջարկում է նախագծի 2-րդ հոդվածում բառով բառը փոխարինել բառերով բառով, և նախագծի 4-րդ հոդվածում բառերով բառը փոխարինել բառերը բառով։ Այս առաջարկություններով հանդերձ խնդրում ենք կողմ քվեարկել և երկրորդ ընթերցմամբ ընդունել, շնորհակալություն։ Շնորհակալություն, քանի որ պատգամավորները հարցեր գրավոր չեն ներկայացրել, հարցեր չկան, առաջարկներ չեն ներկայացրել, շնորհակալություն, սպաղեցրեք ձեր տեղը։ Հարակի ձեկուցող, առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Հերիքնաս Տիգրանյան։ Հարգելի նախագահող, հարգելի գործընկերներ, կառավարության ներկայացրած նախագիծը քննարկվել է նաև մեր հանձնաժողովում երկրորդ ընթերցման ռեժիմի համար, ներկայացվեցին նաև առաջինից երկրորդ ընթերցում կատարված տեխնիկական և մեկ բովանդակային փոփոխությունը, տրվել է դրական զրակացություն լիագումար նիստերում քննարկելու համար, խնդրում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալություն Տիկին Տիգրանյան, հարցեր չկան, մտքերի փոխանակություն։ Ելույթներ չկան, եզրափակիչ ելույթի կարիք նույնպես չկա, շնորհակալություն, հարցի քննարկում ավարտվեց, հաջորդիվ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված չափումների միասնականության ապահովման մասին, օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավակ Ավանեցյան։
Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, փաստացի տվյալ օրենսդրական նախաձեռնությունը վերաբերում է հետևյալ խնդրին. Մեկ, մեր մոտ չափագիտական մարմինները, ինչպես նաև վերահսկողություն իրականացնող մարմինները տվյալների հասանելիության խնդիր ունեին, այսինքն Հայաստանի Հանրապետության մուտք տարածք մուտք գործող չափման միջոցները հաճախակի բավարար տեղեկատվություն չունեին շուկայի վերահսկողության ու նաև չափումների ոլորտում լիազոր մարմինները այդ սարքավորումների վերաբերյալ ուստի բարդեր իրականացնել շուկայի վերահսկողություն, այսինքն մենք չգիտեինք շուկայում ինչ փաստողում է իրականացվում։ Սույն օրենսդրական փաթեթով այդ տվյալները հասանելի են դառնում համապատասխան մարմիններին, ինչը թույլ է տալու նրանց նաև ընդհանուր շուկան վերահսկել և պաշտպանել ինչպես սպառողների շահերը, այնպես և ապահովել հավասար մրցակցային դաշտ շուկայում։ Երկրորդ կետը դա չստուգաչափված միջոցների վերահսկողություն խստացումն է, այսինքն այն պահին, որ ապրանքը բերվում է Հայաստանի Հանրապետության տարածք, չափման միջոցակայքում տարածք, այն պետք է ստուգաչափվի։ Երրորդ կետը դա ստուգաչափման հավաստարմագրումն է, այսինքն մինչ այժմ ստուգաչափում կարող էին իրականացնել տարբեր կազմակերպություններ, ներկայիս դրությամբ այս օրենսդրական փաթեթով տվյալ կազմակերպությունները պետք է հավաստագրվեն, որպեսզի մենք կարողանանք հավատարմագրվեն, որպեսզի մենք կարողանանք կրկին իրականացնենք դաշտի ամբողջական վերահսկողություն։ Վերջապես, ինչպես գիտեք, մինչ այժմ ստուգաչափման չափագրման միջոցների, այսինքն օրինակ կշերկների և այլ նման միջոցների հետ խնդիրները բացահայտում էին մենակ այն ժամանակ, երբ որ դատական գործեր տեղի ունենում, և մենակ այդ ժամանակ չափագիտության ինստիտուտի համապատասխան մասնագետները հնարավորություն էին ստանում ստուգաչափում իրականացնել, որտեղ սարքը կարող է օրինակ կալիբրացիայից ընկած լինի, եթե ոչ ավելի ուղղակիորեն ինչ-որ փոխություններ իրականացված լինեն սարքի տեխնիկական համակարգի մեջ։ Սրանով մենք փոփոխություն ենք իրականացնում, թույլ տալով նաև փորձակնությունը իրականացնել շուկայի տեսչության հայտի հիման վրա, այսինքն սա ոչ միայն դատական հայտով լինելու, այս շուկայի տեսչությունը իր գործառույթների իրականացման շրջանակներում շատ հաճախ վերահանում խնդիրներ չափման միջոցների հետ, բայց քանի որ կարողությունը մասնագիտական կենտրոնացած է հենց չափագիտության ինստիտուտում, մենք պետք է հնարավորություն տանք շուկայի տեսչությանը հայտի հիման վրա ներգրավել համապատասխան մասնագետին ստուգման ժամանակ։ Մի շարք այլ փոփոխություններ են նաև իրականացրել, օրինակ որոշ դեպքեր կան, երբ որ չափիչ սարքերը օգտագործվում են ոչ միայն ապրանքների, այլ նաև ծառայությունների մատուցման ժամանակ, այդ ծառայությունները նույնպես ներառվել են, որ այդ չափման միջոցները պետք է ստուգաչափվեն։ Կրկին նպատակը ստեղ երկու հատ է։ Առաջին նպատակը դա սպառողների շահերի պաշտպանությունն է, երկրորդ նպատակը հավասար մրցակցային դաշտն է, այսինքն մեր որպես պետություն հիմնական նպատակներից մեկը այն է, որ միասնական կանոններ գործեն ու այդ կանոնները բոլորի համար լինեն նույնը։ Դա ուղղակի ֆունկցիա է և այդ ֆունկցիան պետք է լավ իրականացվի։ Փաստացի այդ փաթեթը ուղղված է հենց այդ ֆունկցիայի բարելավմանը, առաջին ընթերցմամբ ընդունվել է, խնդրում եմ ընդունել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար։ Պատգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հետևաբար հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հովիկ Աղազարյան։ Ազգային ժողովի մեծարգող փոխոստակ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք երկրորդ ընթերցմամբ չափումների միասնականության ապահովման մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Հիմնական զեկուցողը ներկայացրեց արդեն օրենքում հետ կապված փոփոխությունների մասին, հազար ժողովում քննարկման առարկա է դարձել նաև ամենայն խորությամբ և հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն երկրորդ ընթերցմամբ հաստատելով։ Խնդրում եմ պատեր պահին կոմ քվեարկել։ Շնորհակալություն։ Հարցեր չկան, պարոն Աղազարյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Մտքերի փոխանակություն։
Ելույթների համար գրանցումներ չկան։ Եզրափակիչ ելույթներ, հարգելի գործընկերներ, կարիք կա, ոչ։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված տեղական ինքնակառավարման մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավակ Ավանեսյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ, փաստացի սույն օրենսդրական նախագիծը վերաբերում է հետևյալին. 2018 թվականին ԵԱՏՄ տեղեկանակարգերում տեղի ունեցել փոփոխություն, որի արդյունքում նավթային գազը և ասխաջրածնային գազը իրարից տարանջատվել են, ընդ որում ասխաջրածնային գազը իր հերթին բաժանվել է երկու մասի, որը օկտանային պարունակությամբ և առանց օկտանային պարունակության գազերն են։ Օկտանային պարունակությունը օգտագործվում է մեքենաների որպես վառելիք, առանց օկտանային պարունակության գազը որպես քաղաքացիների ուղղակի սպառման միջոց։ Սակայն մեր մոտ առկա էր օրենսդրական բաց, որի համաձայն թիմերը հնարավորություն ունեին տրամադրելու վաճառքի թույլտվություն նավթային գազի, սակայն ածխաջրածնային գազի թույլտվությունը բաց էր մնացել։ Տվյալ օրենսդրական նախագիծը լուծում է այդ խնդիրը, արդյունքում մենք այդ օրենսդրական բացը կարգավորում ենք և թիմերը ստանում են հնարավորություն թույլտվություն տալու ածխաջրածնային գազի վաճառքի իրականացման։ Բովանդակային թերևս այսքանը, հաշվի առնելով, որ նախագիծը երկրորդ ընթերցումը մտած և առաջին ընթերցումը ընդունվել է, խնդրում եմ ընդունել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն փոխնախարար, հարցեր չկան, որովհետև պատգամավորները գրավոր առաջարկ չեն ներկայացրել ձեզ, կարող եք սպաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցող տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և բնապահպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Մաթևոս Ասադրե։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, տվյալ նախագիծը գլխադասային հանձնաժողովում քննարկվել է, առաջինից երկրորդ ընթերցում առաջարկներ չեն եղել, գլխադասային հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն, առաջարկում են պատեհպային կողմ քվեարկել։ Շնորհակալ եմ, պարոն Ասատրյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, հարցեր չկան, մտքերի փոխանակություն։ Ելույթների համար գրանցումներ չկան, հարցի քննարկումը ավարտվեց։ Այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված պետական տուրքի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավակ Ավանեսյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահող, հարգելի պատգամավորներ, ձեր ուշադրությանն է ներկայացնում պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Փաստացի նախագծի պատմությունը բավականին բոլորին հայտնի է, սակայն ես մեկ անգամ ևս կրկնեմ, ինչու է այս հարցը այդքանով կարևոր։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունում գործում են ներկայիս դրությամբ երկու հիմնական ցեմենտ արտադրության գործարաններ։ Ցեմենտը մեր համար հանդիսանում է ռազմավարական նշանակության ապրանք, սակայն Իրանում ներկայիս դրությամբ տեղի ունեցող տնտեսական իրավիճակը հանգեցրել է նրան, որ անբնական ցածր գին է ստեղծվել իրանական շուկայում, որը մենք վստահ ենք, որ երկարաժամկետ հատվածում պահպանվել չի կարող։ Պայմանները դա իհարկե կապված է ամբարգոյի, կապված է ռեալի արժեզրկման, ինչպես նաև որոշակի սուբսիդավորման գործիքակազմի հետ և արտադրության ծավալների, գերարտադրության հետ կապված հենց Իրանի Հանրապետության Հանրապետությունում։ Ըստ այդմ կառավարությունը ժամանակին ներարկել էր պաշտպանության, օգտագործել էր ներքին շուկայի պաշտպանության միջոցներ, որոնց ժամկետը ավարտվում է հունիսի 8-ին։ Ներկայիս դրությամբ այս նախագծով առաջարկվում է ցեմենտի ներմուծման համար սահմանել 14,000 դրամ տուրք և կլինկերի ներմուծման համար սահմանել 2,000 դրամ տուրք, որը թույլ կտա հավասար մրցակցային պայմաններ ստեղծել ներմուծվող ցեմենտի և տեղական արտադրության ցեմենտի միջև։ Նշեմ, որ ներկայիս դրությամբ 4 ամսվա կտրվածքով հունվար-ապրիլին
Կլինկերի ներմուծումը կազմել է 22.5000 տոննա, որը որոշակիորեն ավել է 2020 թվականի համադրելի ծավալներից և 5000 տոննայով մոտ ավել է 2019 թվականի նույն ցուցանիշից։ Ցեմենտի գծով մենք ունենք զգալի անկում 2019 թվականի նկատմամբ, երբ 62.000 տոննա էր ներմուծվել առաջին 4 ամսվա ընթացքում, իսկ 2021 թվականին ներկայիս դրությամբ մենք ունենք 24.000 տոննայի չափով ներմուծում։ Միարկե սա որոշակի օրը նաև այլ հանգամանքներով է պայմանավորված, պահանջարկի հետ կապված, սակայն ներկայիս դրությամբ կարելի է ասել, որ ծավալները ցեմենտի արտադրության, հատկապես Հայաստանի Հանրապետությունում, ու սա խոսքը գնում է ոչ ներմուծված կլինկերից, այսինքն տեղական կլինկերից արտադրված ցեմենտի ծավալները զգալիորեն աճել են առնվազն 1 գործարանում, երկրորդ գործարանում ծավալները որոշակիորեն մոտեցել են 2019 թվականի, 2018 թվականի, 20 թվականի մասին գնում խոսքը, 2018 թվականի ծավալներին։ Ուստի մենք կարող ենք փաստել երկու բան. Ներկայիս դրությամբ այն ֆակտորները, որոնք բերել են մեր շուկայի վեցանգվածության, դեռևս ուժի մեջ են, դա նշանակում է, որ մենք պետք է փորձենք շարունակել պաշտպանել մեր ներքին շուկան, սակայն այնպիսի միջոցներով, որոնք հնարավորինս հավասար մրցակցային դաշտ են ստեղծելու ներմուծված ցեմենտի և կլինկերի և տեղական արտադրության ցեմենտի և կլինկերի համար։ Այդ պատճառով էլ առաջարկվել են 14.000 և 2.000 դրամ չափով դրույքները, հարցը քննարկվել է առաջին ընթերցմամբ, խնդրում եմ ընդունել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, առաջարկ ներկայացրել է միայն Բաբկեն Թունյանը, եթե հարց ունեք, պարոն Թունյան։ Խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն պարոն Ավանեսյան մանրամասն ներկայացնելու համար, զուտ ուզում էի հարցնել, իսկ հիմնական զեկուցողի փոփոխությունը ինչով է պայմանավորված, որ պարոն Քերոբյանի փոխարեն դուք եք զեկուցում։ Հասկանալի է կառավարության որոշմանը, բայց ուզում հասկանամ նպատակահարմարությունը կամ պատճառը որն է։ Նախարար գտնվում է գործողման մեջ, ներկայիս դրությամբ ես հանդիսանում եմ նախարարի ժամանակավոր պաշտոնակատար, այսինքն իր ֆունկցիաները տեղ Հայաստանի Հանրապետությունում իրականացնող նախարարը գտնվում է գործողման մեջ, ըստ այդմ անհրաժեշտություն առաջացել փոփոխելու զեկուցողին։ Արձագանք։ Արձագանք չկա, հարցեր այլևս չկան, պարոն Ավանեսյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակի ձեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյան։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք պետական տուրքի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագիծ, խոսքը, ինչպես պարոն Ավանեսյանը նշեց, վերաբերվում է ցեմենտի և ցեմենտի հումքի կլինկերի տուրքին, իսկ սկզբանե կառավարությունը առաջարկում էր 25.000 դրամ տոննայի համար ցեմենտի համար տուրք սահմանել ներգրման դեպքում և 9.000 դրամ սահմանել կլինկերի համար։ Մենք բավականին երկար ու բուռ ենք քննարկեցինք հանձնաժողովում և մեր մոտեցումը այն էր, որ այդ տիպի բարձր տուրքերը հիմնավորված չեն, որովհետև հասկանալի է, որ տեղական արտադրությունը պաշտպանելու խնդիր կա, բայց մյուս կողմից տուրքի չափը պետք է լինի հավասարակշռված, իսկ 25.000 դրամ տուրքը իրանական ցեմենտի ներմուծումը ընդհանրապես կարգելափակեր, իսկ 9.000 դրամ կլինկերի վրա տուրքը շուկայից դուրս կթողներ կլինկերով ցեմենտ արտադրող ընկերությունը։ Առաջին փուլում կառավարության հետ ընդհանուր հայտարարել չհաջողվեց գալ, ինչի հետևանքով հանձնաժողովը բացասական եզրակացություն տվեց նախագծին, որին հաջորդեցին աշխատանքային քննարկումներ և քննարկումների արդյունքում որոշվեց, որ ցեմենտի համար կգործի 14.000 դրամ պետական տուրք, ինչպես գործել էր մինչև 2020 թվականի ավարտը, իսկ կլինկերի համար կգործի 2000 դրամ պետական տուրք։ Ուզում եմ ասել, որ չնայած այս լուծմանը, մենք ակնկալում ենք, որ մինչև տարեվերջ, երբ պարզ կդառնա, թե շուկան ինչպես է զարգանում և տնտեսվարողների դինամիկան ինչպես է փոխվում, կառավարությունը և մասնավորապես էկոնոմիկայի նախարարությունը ավելի խորքային պատասխաններ կպատրաստի ազգային ժողովի համար,
որովհետև մենք ի սկզբանե ասել ենք, որ տեղական արտադրողին պետք է օգնել, բայց այդ օգնությունը նվեր չի, ու եթե տեղական արտադրողը ընկալում է, որ ամեն գնով պետք է հարկատուների կամ սպառողի հաշվին իրենց պաշտպանեն, իսկ իրենք ոչ մի քայլ չանեն սեփական մրցունակությունը բարձրացնելու ուղղությամբ, այդպես չի կարող լինել։ Այսինքն պետք է մեզ ներկայացվի հստակ պատասխան, թե ինչ են արել տեղական ընկերությունները եւ ինչ են պատրաստում անել սեփական արտադրանքի մրցունակությունը բարձրացնելու համար։ Մեզ պետք է հստակ ցույց տրվի, թե ինչ է արվել ցեմենտի որակի վերահսկողության համակարգի հետ կապված, որովհետեւ մենք այդտեղ ունենք խնդիր, եւ պետք է ամբողջական գնահատական տրվի, թե ի վերջո հաշվի առնելով շինարարության ծավալների աճը այսօր հրապարակված տվյալներով հունվար ապրիլ ժամանակահատվածում շինարարությունը 20% աճ է գրանցել ու աճի տեմպը զգալիորեն լինելու տարվա ընթացքում եւ հաջորդ տարի։ Այդ պայմաններում ցեմենտի արտադրությունը, ցեմենտի սպառումը էական ավելանալու են, ուզում եմ հասկանալ, թե արդյոք մեզ ավելի նպատակահարմար է բարձր տուրք տնել, թե օգտագործել էժան ներկրվող ցեմենտ։ Եվ ուզում եմ մի հանգամանք էլ նշել, հանձնաժողովի նիստից հետո մեզ հայտնի դարձավ, որ սահմանին կլինկերի ինքնարժեքը բարձրացել է $10, այսինքն $28 ներկրման գինը դարձել է $18, ներկրման գինը դարձել է $28, այսինքն 5000 դրամով արդեն իսկ ինքնարժեքը կլինկերից արտադրվող ցեմենտի ավելացել է։ Դա նշանակում է, որ եթե մենք հիմա ոչ մի բան էլ չանենք, 5000 դրամով արդեն տեղական արտադրողները առավելություն են ստանում ներկրվող կլինկերից արտադրվող ցեմենտի նկատմամբ։ Մենք ևս մի փոփոխություն ենք արել անցումային դրույթներով, այս օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետը սահմանել ենք 2021 թվականի հուլիսի 8-ը։ Ինչպես գիտեք, մինչև հուլիսի 8-ը կառավարության որոշմամբ ցեմենտի ներկրումը ընդհանրապես արգելված է, այսինքն մինչև հուլիսի 8-ը կգործի այն ռեժիմը, ինչպես հիմա, կլինկերի համար տուրք չի լինի, ցեմենտը փակ կլինի, եւ այս ընթացքում տեղական արտադրողները կարող են որոշ ժամանակ այդ շուկայի բացը իրենք ներածնել, բայց առաջիկա 1-2 շաբաթների ընթացքում մենք կհասկանանք, եթե պարզվի, որ ցեմենտի ներկրվող ցեմենտի նկատի ունեմ եւ կլինկերի գների թանկացումը ոչ թե կարճ դիպվածային երևույթ է, այլ միտում ունի պահպանվելու երկարաժամկետ, մենք արդեն խորհրդարանի մեր գործընկերներով ձեռնամուխ կլինենք այս փոփոխության մեջ փոփոխություն կատարելու, եւ եթե հարկ լինի տուրքերի չափերը կվերանայենք, եթե հարկ լինի ընդհանրապես կհանենք։ Շնորհակալություն։ Ուզում ասել, որ իրավիճակին ու ընթացքին ուշադիր հետևում ենք եւ ըստ անհրաժեշտության հրատա փոփոխություններ կառաջարկենք։ Շնորհակալություն, պարոն Թունյան, մտքերի փոխանակություն։ Ելույթների համար գրանցումներ չկան։ Հարգելի գործընկերներ, եզրափակիչ ելույթի կարիք կա, պարոն Թունյան, պարոն Ավանեսյան։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Հարգելի խորհրդարան, այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված մաքսային ծառայության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանեսյան, նախագահի տեղակալայը, ներողություն, սխալ են նշել։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցման ռեժիմով ազգային ժողովի քննարկման ներկայացվում մաքսային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումների փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագիծի ընդունումը հիմնականում պայմանավորված է մաքսային սահմանի անցման կետերում, ինչպես նաև օպերատիվ հետախուզական միջոցառումների ու քննչական գործողությունների ընթացքում ծառայական շների օգտագործման իրավական հիմքերի հստակեցման անհրաժեշտությամբ։ Մասնավորապես նախատեսվում է սահմանել, որ ծառայական շներ կարող են կիրառվել
Մաքսային հսկողության իրականացման շրջանակներում քնչական գործողությունների ու օպերատիվ հետախուզակապությունների երկրաշարժանակներում թմրամիջոցների, հոգեմետ, հոգեներգործում նյութերի և դրանց պերսկուրուսների, զենքի, ռազմամթերքի, պատուցիկ նյութերի, պատուցիկ սարքերի և յուրահատուկ հոտ ունեցող այլ ապրանքների որոման ժամանակ։ Խնդիրը կայմ է նրանում, որ որպես հատուկ միջոցներ նախատեսված էր ծառայական շնորհի կիրառումը, սակայն այն իրավական կարգավորումները, որոնք պետք է սահմանային, թե ինչ շրջանակներում է կիրառվում, մաքսային ծառայության մասնակցությունը սահմանված չեն, և հետևաբար նախագծը առաջարկում է դա սահմանել։ Մյուս փոփոխությունը առաջարկում է սահմանել, որ ծառայական շնորհի կիրառման, վարժման և պահպանման կարգը հաստատվում է մաքսային մարմնի ղեկավարի հրամանով, օրենքի ընդունումից և ուժի մեջ գտնելուց հետո անմիջապես պետք նախագահի հրամանով կսահմանվի ծառայական շնորհի կիրառման, վարժման և պահպանման կարգը։ Առաջին ընթերցման ժամանակ, մինչև առաջին ընթերցումն անցնելը, գլխադասային հանձնաժողովում եղել են առաջարկություններ, կառավարությունը ընդունել է առաջարկությունները, և առաջին ընթերցումը այս տարբերակով և ընդունվել է օրենքի նախագիծը։ Առաջին երկու ընթերցում առաջարկներ չեն եղել, մենք ներկայացնում ենք երկրորդ ընթերցման ռեժիմով, խնդրում ենք պատեր պահին կոմքը վերկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ներողություն եմ խնդրում վրիպակի համար, նախագիծը ներկայացրեց Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյանը։ Արուն Մանուկյան, падգամավորները գրավոր առաջարկներ չեն ներկայացրել, հետևաբար հարցեր չկան, խնդրեմ զբաղեցրեք ձեր տեղը։ Շնորհակալություն, հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հայկ Գևորգյան։ Հարգելի գործընկերներ, նախագիծը ներկայացվում է երկրորդ ընթերցմամբ, առաջինից երկրորդ ընթերցում նախագիծը փոփոխություններ չի կրել, վերապահումներ չեն եղել, առաջարկում եմ կողմքը վերարկել պատեհային։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգյան, հարցեր չկան, մտքերի փոխանակության համար գրանցում։ Գրանցված ելույթներ չկան, եզրափակիչ ելույթների անհրաժեշտություն չկա, շնորհակալ եմ, հարցի քննարկումը ավարտվեց։ Քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցման ռեժիմով ազգային ժողովի քննարկումը ներկայացվում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում ճիշտ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ներկայացվել։ Հիմա արդեն առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմը փոփոխություն են կատարվել օրենքում, պատգամավորների առաջարկությունների հիման վրա կառավարությունը ընդունել է պատգամավորների առաջարկությունները, քիչ հաս կանդադարնամ դրան, հիշեցման կարգով ասեմ, թե ինչ էր կարգավորում մեր նախագիծը, որը կառավարությունը ներկայացրել էր ազգային ժողով։ Դեռևս 2020 թվականի հունիս ամսին ազգային ժողովը վավերացրել էր նուսուցանում ստորագրված Եվրասիական տեսական միության մաքսային տարածքներ ներնուսված ապրանքների հետագծելության մեխանիզմի մասին համաձայնագիրը, հասնելու մասին օրենքով հաստել էր համաձայնագիրը, և ներկայացված օրենքի նախագիծը հարկային օրենսգրքում սահմանում էր համաձայնագրի կիրարկման իրավական կարգավորումները։ Առաջինը սահմանում էր, որ պիտի հետագծելություն իրականացվի համաձայնագրով սահմանված կարգով, երկրորդը սահմանում է, որ պիտի օրենքով սահմանվեր լիազորող նորմեր, որպեսզի կառավարությունը սահմանի այն դրույթները կամ այն լիազոր մարմինները, որոնք նախատեսված են համաձայնագրով, և դրանց սահմանումը վերապահված է ազգային օրենսդրությանը։ Օրինակ, ով պիտի վարի տեղեկատվական համակարգով, պիտի տեղեկատվական համակարգից տեղեկատվեր, որն է լիազոր մարմինը, որ պիտի իրականացնի այդ լուծի տեխնիկական բոլոր հարցերը, և մի կարևոր փոփոխություն, երբ որ հաշվարկային փաստաթղթերում պարադիր լրացման ենթակա, ուրեմն վավերապայման էր համարվելու նաև արտաքին տեսական գործունեության ապրանքային ավանացանկի տասանիշ կոդը, որը անհրաժեշտ է հետագծելության մեխանիզմը ապահովելու համար։ Ինչ է նշանակում հետագծելություն, այսինքն փաստաթղթերի սպառման համար մաքսային ընդհանցակարգով Եվրասիական միության անդամ պետությունների տարածքներ ներմուծված ապրանքների նկատմամբ
որոշում կլինի, կոլեգիայի որոշում կլինի, որ սահմանային ապրանքների ցանկը որոշ նկատմամբ կիրառելու այդ հետագծելություն կոչված, հա, այդ համակարգը եւ ուրեմն այդ ապրանքները իրենց ներմուծումից սկսած միջև վերջնական իրացում կամ տեղափոխում ԵՏՄ անդամ մի պետությունից այլ պետություն պիտի դրանք ուրեմն դրանց շարժը պիտի տվյալները պետք է ներառվեն տեղեկատվական տվյալների ազգային համակարգ, իսկ ազգային համակարգից արդեն պետք է ընդհանուր համակարգ ներառվեն, որպեսզի այդ շարժը լինի տեսանելի բոլոր անդամ պետություններում։ Այն դեպքերում, երբ որ ապրանքները չեն ներառվի, հետագծելության ենթակա ապրանքները չեն ներառվի հետագծելության համակարգ, ապա նրանց տեղափոխումը հնարավոր չի լինի իրականացնել ԵՏՄ անդամ մի պետությունից մյուս պետություն։ Առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում ստացել ենք առաջարկություններ, եղել են քննարկումներ պարոն Թունյանի մոտ, որի արդյունքում ձևավորվել են առաջարկություններ պատգամավորների կողմից, հաշվանելով են հանգամանքը, որ այսօր ներկա պահին արկային օրենսգրքի օրենսգրքով սահմանված ունենք մի հետագծելության մեկ այլ մեխանիզմ, որը վերաբերում է ըստ էության էլեկտրոնային սարքերի կիրառման տրանսպորտային միջոցների նկատմամբ հետագծելության կարգավորումներին, եւ որ պիտի դրանց կիրառումը միջև այժմ չի իրականացվել, այսինքն կառավարության որոշմամբ պետք է սահմանվել այն, հարկ վճարների շրջանակը, որոնց նկատմամբ կիրառվել այդ մեխանիզմը, այն միջև այժմ չի սահմանվել իր օբյեկտիվ պատճառներով, որովհետեւ հաշվի առնվել այդ մեխանիզմի կիրառման անարդյունավետությունը եւ որոշակի խնդրահարույց դեպքերը, երբ որ ստեղծում է այդ համակարգը։ Շատ կարճ փորձեմ ներկայացնել, թե ինչ է դրանից ներկայացնում։ Ուրեմն, ուղեկցող փաստաթղթեր են համարվում ԵՏՄ անդամ չհամարվող պետություններից ներմուծվելու դեպքում մաքսային հայտարարագրերը, ԵՏՄ անդամ պետություններից Հայաստանի Հանրապետություն ներմուծելու դեպքում ուրեմն տարածման հայտարարագրերը, եւ միաժամանակ մի լրացուցիչ գործիք է որոշվել կիրառվել, դեռևս 2017 թվականին ներառվել օրենսգիրք, որ կլինեն էլեկտրոնային սարքեր, որոնք տեղադրվեն տրանսպորտային միջոցների վրա, դրանք ուրեմն կակտիվացվեն հարկային ծառայողների կողմից, հետագայում երբ որ ապրանքը կբեռնաթափվի, այս մի հասցեմ կամ մյուս հասցեմ, ապա դրանք կապա ակտիվացվեն։ Համակարգի կիրառությունը հնարավոր չի եղել իրականացնել, որտեղ հավական բեռների իր ներմուծման ժամանակ հնարավոր չի չափային կամ այլ որևէ կշռով, արժեքով որևէ ցուցանիշ կիրառել տրանսպորտային միջոցի համար, թե առանձին ներմուծողի համար, դրանից բացի մի քանի հասնելով տեղափոխվելու դեպքում ինքը խնդիրներ է ստեղծում հարգուճարողի բնականոն աշնակը խանգարելու առումով, եւ նաեւ հարկային մարմնի հսկողության առումով ստեղծում է անկանխատեսելի ուրեմն հետևանքներ։ Այս առումով եղել է առաջարկ հետագծելության այս մեխանիզմը, քանի որ չի գործում այժմ, եւ նախագծով առաջարկող մեխանիզմը ավելի գործուն եւ ավելի հստակ է, առաջարկվել է այս դրույթները հարկային օրենսգրքից հանել, ճանաչել ուժը կորցրած, կարողություն ունենալ առաջարկությունը եւ գլխադասային հանձնաժողովում արդեն փոփոխված տարբերակը ստացել է դրական եզրակացություն։ Խնդրում եմ պատեպահին կվիարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Առաջարկ են ներկայացրել Բաբկեն Թունյանը, Հովիկ Աղազարյանը, Հայկ Գևորքյանը, Ծովինար Վարդանյանը, Գևորգ Պապոյանը, Հրիպսիմե Գրիգորյանը, Հայկ Սարգսյանը, Արտաշես Պետրոսյանը, Կարեն Համբարձումյանը եւ Հայկ Ցիրունյանը, եթե նշված պատգամավորները հարցեր ունեն, խնդրում եմ հայտնեք։ Հարցեր չկան։ Ուրեմն կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։ Հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հայկ Ցիրունյան։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցման քննարկում ենք Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, օրենքի մոտ նախագիծը, որը վերաբերվում է Եվրասիական տնտեսական միության մաքսային տարածք ներմուծված ապրանքների հետագծելության մեխանիզմի մասին համաձայնագիրը վավերացնելու եւ ի գործ աշխատանքի բերելու։ Տնտեսական հարցերով հանձնաժողովը առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ եղել են առաջարկներ, լրացումներ, որոնք բոլորը քննարկվել եւ իրականացվել են։ Խնդրում եմ պատեհպայի քվեարկել կողմ։ Հարցեր չկան, շնորհակալություն պարոն Ցիրունյան, մտքերի փոխանակության համար հերթագրում։
Ելույթներ չկան։ Եզրափակիչ ելույթի կարիք կա, հարգելի գործընկերներ։ Հարցի քննարկումը ավարտվեց։ Այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արթուր Մանուկյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, երկրորդ ընթերցման ռեժիմով ազգային ժողովի քննարկմանը ներկայացում Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագիծը վերաբերում է հավելածված արժեքի հարկի փոխհատուցվող գումարների վերադարձման կարգի նոր փոփոխություններին, ինքը շատ կարևոր նախագիծ է և սպասված է բիզնեսի կողմից։ Դեռևս 2019 թվականին մենք անցում կատարեցինք կիսամյակային փոխհատուցվող գումարների վերադարձման կիսամյակային համակարգից դեպի եռամսյակային համակարգ, այժմ այս նախագծով առաջարկում ենք անցնել արդեն ամսական համակարգին, այսինքն եթե այսօրվա դրությամբ հարկ վճարողները հնարավորություն ունեն յուրաքանչյուր եռամսյակի ավարտից հետո ամսի 21-ի դրությամբ առկա փոխհատուցվող գումարները, ավելացված արժեքի հարկային գումարները, որոնք վճարել են մաքսային սահմանին և վճարել են ներքին տեսությունում ապրանքների ծառայությունների ձերբերման համար և որոնք գերազանցում են իրենց բյուջե վճարման ենթարկա համար աշխարհակված ԱԱ-ի գումարներին, դրանք կարող են դիմել և հետ ստանալ իրենց ավելացված արժեքի հարկի փոխհատուցման ենթարկա գումարները։ Առաջի փոփոխությունը վերաբերում նրան, որ այդ եռամսյակը դարձնում ենք ամիս, և երկրորդը ավելին, ոչ միայն դարձնում այս ամիս, այլ հնարավոր է ընտրում հարկ վճարողին ոչ թե ամսվան հաջորդող 21-ի դրությամբ, ամսվա 21-ի դրությամբ, որը ամսի 20-ը դա հաշվարկների ներկայացման վերջնաժամկետն է, այլ երբ որ կներկայացնի ավելացված արժեքի հարկի և ակցիային հարկի միասնական հաշվարկը, հաջորդ օրը արդեն իրավունք ունի դիմելու, և եթե ունի դեպետային գումարներ, այսինքն փոխհատուցման ենթակա գումարներ, հնարավորություն կունենա իրականացնելու դրանց վերադարձը։ Այս համակարգի փոփոխությունը երթին նշանակում է այն, որ եթե պարզված ընդհանցակարգով, այսինքն առանց ուսումնասիրությունը և ստուգումների ԱԱ-ի գումարների վերադարձման համար գոյություն ունի պարզված ընդհանցակարգ, այդ ընդհանցակարգով եթե սահմանված է 40 միլիոն յուրաքանչյուր եռամսյակի համար, ապա այստեղ ստացվում է արդեն, որ յուրաքանչյուր ամսվա համար է այդ 40 միլիոնը գործելու և եռամսյակի կտրվածքով, եթե այսպես վերցնենք, աշխատելու է 120 միլիոն դրամի սահմանաչափը։ Մյուս փոփոխությամբ վերածվում է այս սահմանափակում, բնական է հանվում է ԱԱ-ի զրոական դրույքաչափով հարվող գործարքների համար վերադարձման համակարգը, որտեղ արդեն նույնն է, ամսական համակարգ է, հետևաբար վերացնում են նաև ավելացված արժեքի հարկի զրոյական դրույքաչափով հարկվող գործարքների հարկման բազայի 20%-ի սահմանափակումը։ Հաջորդ փոփոխությունը, որը կարևորում ենք և ուզում ենք դա մասին ևս նշել, որ եթե նախկինում վերադարձի համար իրավունք ունեին դիմելու և գումարները ստանալու միայն ավելացված արժեքի հարկ վճարողները, ապա անկախ արդեն հարկման ռեժիմից հնարավորություն տրվում հարկման հատուկ համակարգերում գտնվող հարկ վճարողներին ևս ավելացված արժեքի հարկ վճարող համարվելու ժամանակատվածի համար իրենց դեպետային գումարների և փոփոխատուցման գումարների համար դիմելու և ստանալու այդ գումարները։ Նախատեսվում է, որ օրենքը ուժի մեջ կմտնի 2021 թվականի հուլիսի 1-ից և օգոստոսի 1-ից հետո արդեն հարկ վճարողները հնարավորություն կունենան յուրաքանչյուր ամսվա համար իրենց փոխհատուցման ենթակա ԱԱ-ի գումարները ստանալ և լրացուցիչ գումարներ կունենան իրենց անհրաժեշտ շնարումի միջոցներ, որը կօգնի բիզնեսին և կունենա իր դրական նշանակությունը։ Թերևս այսքանը, առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում առաջարկներ չեն ստացվել, նախագիծը խնդրում եմ քվեարկել պատերպահին կողմ։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, պատգամավորները գրավոր առաջարկ չեն ներկայացրել, հետևաբար հարցեր չկան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարակից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Պապ Կենթունյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, շատ կարևոր ու դրական նախագիծ է, առաջին ընթերցմամբ ընդունել ենք, երկրորդ ընթերցմամբ նույնպես հանձնաժողով դրական եզրակացություն է տվել, պարոն Մանուկյանը մանրամասը ներկայացրեց, ես փորձեմ ամփոփ ասել ինչի մասին է խոսքը մի քիչ ավելի լայն համատեքստում։ Տարիներ շարունակ, իհարկե ոչ լավորից ելնելով, պետությունը միշտ պարտքեր է կուտակել տնտեսվարողների նկատմամբ,
Եվ այդ պարտքերը գնալով ավելացել եմ։ Եվ եկել հասել էր մի փուլ, երբ պետությունը տնտեսվարողներին պարտքեր մոտ 270 միլիարդ դրամ, որից հետո դա 2018 թվականի սկզբի տվյալները, որից հետո կառավարությունը որդեգրել է քաղաքականություն, ըստ որի մի կողմից այդ կուտակված պարկն է մաշեցվել, եւ մյուս կողմից օրենսդրորեն սահմանափակվել է պետության հնարավորությունը լրացուցիչ պարտքեր կուտակելու համար։ Ուզում եմ հիշեցնել, որ այդ 270 միլիարդ դրամ պարտքից այսօր գումարը նվազել է մինչև շուրջ 70 միլիարդ դրամի, այսինքն պատմականորեն ամենացածր ցուցանիշն է գրանցվել, պետությունը այդքան գումար ետ է տվել տնտեսվարողներին, իսկ դա շատ կարևոր է, որովհետև դա նշանակում է, որ բիզնեսի մոտ լրացուցիչ լիկվիդայնություն է կուտակվում, որտեղ դա ընդհանրապես նշանակում է, որ տնտեսվարողները պետությանը 100% փող էին տալիս։ Եվ երկրորդը, այս նախաձեռնությամբ պետությունը կարճացնում է այն ժամանակահատվածը, որի ընթացքում ինքը պետք է տնտեսվարողների գումարները ետ տա, նախկինում 6 ամսվա ընթացքում էր տրվում այդ ավելացված արժեքի հարկը, հետ վերադարձվում, հետո 3 ամիս դարձավ, հիմա այս նախագծով դառնում է 1 ամիս, այսինքն պետությունը պարտավորվում է 1 ամսվա ընթացքում արտահանողների ավելացված արժեքի հարկը պարզեցված ընթացակարգով ետ վերադարձվի։ Եվ երկրորդը, եթե այդ գումարի առավելագույն չափը 40 միլիոն դրամ էր երամսյակի համար, այժմ ամսվա համար է 40 միլիոն դրամ, այսինքն երամսյակի համար 120 միլիոն դրամ, 3 անգամ ավել գումար կարող են հետ ստանալ տնտեսվարողները։ Սրան նաև ավելացնեմ մի տեղեկություն, էլ չգիտեմ ովքեր ուշադիր են հետևել, կիմանան, ովքեր չէ, հիմա կտեղեկացնեմ, որ կառավարությունը իր վերջին նիստում ընդունեց որոշում, ըստ որի այդ անցումային գերավճարները, որոնք հավաքվել էին այդ անցումային գերավճարների հաշվի վրա, մոտ 4 միլիարդ դրամ ծավալով կամ ավելի շատ, հետ են վերադարձվում մոտ 30 000 տնտեսվարողների, այսինքն պետությունը, էլի ամփոփենք, մի կողմից մաշացնում է իր պարտքը 0-ին հասցնում իր պարտքը տնտեսվարողների նկատմամբ, մյուս կողմից սահմանափակում է տնտեսվարողներից լրացուցիչ պարտք վերցնելու հնարավորությունները, իսկ այն պրակտիկան, որ ասենք տնտեսվարողներին ասում էին, օրինակ դու 1000 դրամ պետքա վճարես, կլինի 1500 վճարես, հետո կմաշենք դրանից, հետո գալիս է ժամանակ, ասում է լավ 1500 վճարելես կարաս, 2000 վճարես, այդ պրակտիկան իսպար բացակայում է, այսինքն սա այն ընդհանուր քաղաքականության շարունակությունը, որով որ պետությունը հեշտացնում է մեր տնտեսվարողների կյանքը։ Կոչ եմ անում կողմ քվեարկել ու հուսով եմ, որ առաջիկայում մենք հնարավորություն կունենանք այս քաղաքականությունը ավելի առաջ տանել ու արդեն ներմուծման ժամանակ սահմանին գանձվող ի հարցը թեկուս փուլային տարբերակով, բայց լուծել, ինչի մասին երկար տարիներ բոլորս խոսել ենք, առաջին հերթին այս տնտեսվարողները, իհարկե մի անգամից դա անել անհնար է, բայց հստակ հայլերով մենք դրան հաստատ գնալու ենք ու հասնելու ենք։ Շնորհակալություն։ Հարցեր չկան, մտքերի փոխանակություն։ Ելույթներ չկան, եզրափակիչ ելույթի կարիքա պարոն Մանուկյան, հարցի քննարկումը ավարտվեց։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Մխիթար Հայրապետյանի եւ Անուշ Բեղլոյանի կողմից ներկայացված պետական турքի մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին եւ լիցենզավորման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Անուշ Բեղլոյան։ Շնորհակալություն, հարգարժան տիկին փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանը ներկայացնում պետական турքի մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին երկրորդ ընթերցման օրենքը ընդունելու հարցը եւ նաեւ առաջինից երկրորդ ընթերցում անհրաժեշտություն եղավ
լրացումներ կատարել նաև լիցենզավորման մասին օրենքում, որտեղ ուղղակի համապատասխան փոփոխություններ են մտցվել համապատասխանեցնելու համար այդ երկու օրենքները։ Այս առաջինից երկրորդ ընթերցում տեղի է ունեցել քննարկում, և քննարկումը տեղի ունեցել տարբեր շահագրգիռ կողմերի հետ, և արդյունքում ստացվել է 4 առաջարկություն, մեկը Տիկին Նազիրի Բաղդասարյանից, ազգային ժողովի պատգամավոր, և 3-ը կառավարությունից, 2-ը կրում էին զուտ տեխնիկական բնույթ, և 2-ը բովանդակային։ Տիկին Նազիրի Բաղդասարյանը առաջարկել է հետաձգել այս նախագծի ուժի մեջ մտնելը 6 ամսով, որպիսի ապահովենք հավասար մրցակցային պայմաններ Հայաստանի Հանրապետության մարզերում տնտեսվարողների, հեռուստաընկերությունների համար, որոնք ժամանակ կունենան որոշում կայացնել, համապատասխան ինֆրաստրուկտուրա ստեղծել և միավորվել մասնավոր մուլտիպլեքսների ստեղծման համար։ Եթե մենք դա, ըստ Տիկին Բաղդասարյանի, եթե մենք դա անեինք շատ արագ, ապա տնտեսվարողները, ոչ շատ մեծ եկամուտներ ունեցող հեռուստաընկերությունները մարզային, կարող են ոչ բարենպաստ պայմաններում հայտնվել ավելի, այսպես ասած, խոշոր բիզնեսի առջև, և դա կարող է խոչընդոտել այդ հավասար մրցակցային պայմանները մարզերում, ինչու եմ ես այդպես մանրամասն կանգնում, որովհետև շատ կարևոր առաջարկություն է իմ կարծիքով, և այն ընդունվել է հեղինակների կողմից։ Կառավարության կողմից հատկանշական է նաև, որ հենց կառավարությունը առաջարկել լիցենզավորման մասին նույնպես օրենքում համապատասխան փոփոխություններ անել, և նաև առաջարկել է տարանջատել, քանի որ օրինագիծը ուղված է զուտ մարզերում տեղական մասնավոր մուլտիպլեքսների կայացմանը, համակարգի կայացմանը, ապա տարանջատել Երևանում և մարզերում մասնավոր մուլտիպլեքսի սահմանումները այդ երկու օրինագծերում, ինչը նույնպես կատարվել է։ Ես պետք է ասեմ, որ արդեն հանձնաժողովի դրական կարծիքից հետո, որի մասին հանձնաժողովի ներկայացուցիչը ասի, մենք նախաձեռնողներս այն եզրակացության եկանք, որ պետք է լրամշակել այդ նախագիծը ևս 1 դրույթով և հստակեցնել լիցենզավորող մարմնի և վերահսկող մարմնի վերաբերյալ պահանջները ոչ միայն փաթեթում, այլ նաև զուտ նախագծում, և այդ պատճառով վաղը մենք խնդրենք, որպիսի նախագիծը վերադարձվի առաջին փուլ, գրավոր առաջարկների փուլ, որպիսի այդ կարևոր լրամշակումը նույնպես տեղի ունենա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Բեղլոյան։ Առաջարկ ներկայացրել է միայն Նազելի Բաղդասարյանը, եթե հարց ունի Տիկին Բաղդասարյանը։ Հարց չկա։ Ուրեմն զբաղեցրեք ձեր տեղը, խնդրեմ, հարագից զեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Ռիպսիմե Գրիգորյան։ Շնորհակալություն, մեծարգո նախագահող, սիրելի քաղաքացիներ, ներկայացրեց Տիկին Մեղլոյանը նախագծի հեղինակը, համահեղինակը նախագիծը։ Նախագիծը քննարկվել է մեր հանձնաժողովում, տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում, և ստացել դրական եզրակացություն, որից հետո կառավարության կողմից եղել են որոշակի առաջարկներ լրամշակելու, և Տիկին Մեղլոյանը ներկայացրեց արդեն, որ տեղափոխում ենք նորից քննարկումների փուլ դեպի առաջին ընթերցում։ Այսքանը, շնորհակալություն։ Հարցեր չկան, Տիկին Գրիգորյան, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մտքերի փոխանակություն։ Ելույթներ չկան, եզրափակիչ ելույթների կարիք եթե կա, խնդրեմ հայտնեք, հարցի քննարկում ավարտվեց։ Քննարկում ենք ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասարյանի, Նարեկ Ղահրամանյանի, Վիկտոր Ենգիբարյանի, Հայկ Ցիրունյանի, Հովիկ Աղազարյանի և Գևորգ Պապոյանի կողմից ներկայացված քաղաքաշինության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը անչափ կարևոր էր, նախագծով առաջարկում է ճարտարապետահատակագծային առաջադրանքի
հետ կապված խնդիրը լուծել իսպար, այսինքն որպեսզի այս խնդրին այլևս մենք չվերադառնանք օրենսդրական մակարդակով, հիշեցնեմ առաջին թերսման ժամանակ մենք ամրագրել ենք, որ համատակար կազմակերպության և համայնքների ղեկավարի կողմից եթե խախտվեն օրենսդրությամբ նախատեսված ժամկետները, ապա վերջիններս կենթարկվեն վարչական պատասխանության, առաջին անգամ այդ պատասխանատվությունը երկու մարմինների ղեկավարների համար նախատեսել ենք նախազգուշացման տեսքով, իսկ երկրորդ անգամ երկու հարապատիկի չափով յուրաքանչյուր անգամ, երբ որ իրենք այդ ժամկետները բաց կթողնեն։ Նախագծով նաև նախաձեռնել ենք, որ պիսի այդ առաջադրանքը ստանալուց ստանան բարենպաստ պայմաններ մատակար կազմակերպությունների կողմից տեխնիկական պայմանների վերաբերյալ, այսինքն եթե պայմանական ասեմ ջրի հետ կապված խնդիր ունեն և իրենք ուզում են ստանան ավելի մոտ տարածքից, եթե մատակար կազմակերպությունը ավելի հեռու տարածքից է տրամադրում այդ ելակետային տվյալը կամ տեխնիկական պայմանները, ապա նույնպես կենթարկվի վարչական պատասխանատվության այդ ամրագրում արել ենք։ Առաջինից երկրորդ ընթերցում հիմնական տեխնիկական առաջարկություններ ներկայացվել և երկու բովանդակային առաջարկություններ, առաջին բովանդակային առաջարկությունը վերաբերում է նրան, որպեսի մատակար կազմակերպությունը, եթե ելակետային տվյալը կամ տեխնիկական պայմանը չեն առաջադրում ավելի բարենպաստ պայմաններում, հիմնավոր են, թե ինչու այդպես չեն անում, և առաջարկվել էր, որպեսի ներդրվի էլեկտրոնային համակարգ, սակայն ոչ քան 2024 թվականի դեկտեմբերի 30-ը, բայց քննարկել ենք, որ եթե կառավարությունը այդ կարգերը ավելի շուտ հաստատի, ապա այն կներդրվի ավելի շուտ ժամանակով, եկ քննարկումների ժամանակ ընկալել ենք, որ խոսքը կարող է 6 ամսից հետո կամ 1 տարվա ընթացքում այդ համակարգերը ներդրվի, կառավարությունը որոշում կայացնի և օրենքները սկսեն գործել։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պատգամավորներ առաջարկներ չեն ներկայացրել, հարցեր չկան։ Հարագի ձեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հրեփսիմե Գրիգորյան։ Շնորհակալություն, մեծարգո նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, պարոն Բաղդասարյանը ներկայացրեց նախագիծը, քննարկվել է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովում և ստացել դրական եզրակացություն, այսպիսով առաջարկում եմ պատեհպահի դնել քվեարկություն և կողմ քվեարկել։ Շնորհակալություն այսքանը։ Շնորհակալություն, հարցեր չկան, Տիկին Գրիգորյան։ Հարագի ձեկուցող Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի նախագահի տեղակալ Դավիթ Գրիգորյան։ Լավ ձեզ, հարգելի գործընկերներ, ներկայացվեց պան Բաղդասյանի կողմից մանրամասն, կարճ ներկայացնեմ։ Առաջինից երկրորդ ընթերցում մենք ներկայացրել ենք մի շարք առաջարկություններ, որոնք հիմնականում ընդունվել են պատգամավորների կողմից, կուզեի շատ կարճ անդրադառնալ էլեկտրոնային թույլ տվությունների էլեկտրոնային տրամադրման համակարգին։ Ներկայումս քաղաքաշինության կոմիտեն նախաձեռնել է պիլոտային ծրագիր, ընտրվել են 4 համայնքներ, որտեղ էլեկտրոնային թույլ տվությունները, քաղաքաշինական ուրեմն թույլ տվությունները կտրամադրվեն էլեկտրոնային տարբերակով, ու հաջող կիրարկումից հետո հուսով ենք շատ արագ կանցնենք նաև այլ համայնքների էլեկտրոնային, ուրեմն թույլ տվությունների էլեկտրոնային տրամադրման հարթակի կիրարկումը, կարծում շատ կհեշտացնի թույլ տվությունների, ուրեմն տրամադրման գործընթացը, ինչը կուրախացնի կարծում բոլոր մեր քաղաքացիներին, կառուցապատողներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարցեր չեն կարող լինել, խնդրեմ զբաղեցրեք ձեր տեղը։ Մտքերի փոխանակություն։ Գրանցված ելույթներ չկան, եզրափակիչ ելույթի կարիք եթե կա, խնդրեմ հայտնեք։ Հարցի քննարկում ավարտվեց, հարգելի գործընկերներ, քանի որ ժամանակը նույնպես սպառվել է, հաջորդ նիստը նախատեսված է պատգամավորների հայտարարությունների համար, իսկ նախագծերի քննարկումը կշարունակենք վաղը ժամը 10-ին։ Ընդմիջում կես ժամ։